Պատրաստում ենք ընկույզով և նուտելլայով գլանակներ։ Վերցնում ենք 3 բաժակ ալյուր, 300 գրամ կարագ, 2 բաժակ թթվասեր, 2 ձու, 1 թեյի գդալ սոդա և կես թեյի գդալ աղ։ Պատրաստում ենք պինդ խմոր և 1 ժամ թողնում ենք սառնարանում հանգստանալու։ 2 բաժակ ընկույզը մանրացնում ենք, ավելացնում ենք 1 բաժակ շաքարավազ։ Այնուհետև խմորը բաժանում ենք 4 հավասար մասերի և գունդ ենք անում, թողնում մի փոքր հանգստանա։ Առաջին գունդը բացում ենք, բաժանում ենք 12 հավասար մասերի, ամեն մասի վրա դնում ենք մեր պատրաստած միջուկը։ Առաջին գունդը պատրաստել եմ միայն ընկույզով և շաքարավազով, երկրորդ գունդը պատրաստել եմ դարչինը, ընկույզը և շաքարավազը, իսկ երրորդ գունդը պատրաստել եմ նուտելլայով։ Այնուհետև խմորը փաթաթում ենք գլանակապես և ուղարկում ենք ջեռոց թխվելու 170 աստիճան ջեռոցում։ Պատրաստվում է 20-ից 25 րոպեում, պատրաստի լինելուց հետո թողում ենք մի փոքր սառչի և վրան ցանում ենք շաքարի փոշի։